ամեն տեսակ թշնամու հետ կարելի է, բայց ոչ թուրքը, թուրքը չի կարա հայի հետ բարեկամ լինել։ Նա եթե բարեկամություն էլ ուզում է հաստատել, դա կեղծիք է։ Գիտեք ինչ, հիմա 1915 թվին, որ մեր ազգը կոտորվեց թուրքի կողմից, այսօր եթե մենք ուզում ենք նրան մոռացության տանք, այսինքն մինչև մոռացություն տալն էլ նորից 20 թվին կոտորած կելա, մինչև 90-ական թվականին Սումգայիթ, Բաքու կոտորած եղավ, ով ինչ արավ։ Մեզ մնում է, որ մեր ազգը միասնության ուղին բռնի, միասին պայքարեն այդ ընդհանուր թշնամու դեմ, բայց այնքան պառակտված է մեր ներքին բանը, աշխարհը, մեր կյանքը պետության մեջ, այս հայոց պետության մեջ։